Մի պահի ձերդ, պահի ձերդ, երկինքը տեսնում է, մի իջացրու։ Հիմա ես աղոթելու եմ, սկզբից Սուրբ Հոգու լեզուներով հրճակումներ կանեմ, թե ձեր համար, թե ովքեր, որ մեզ համացանցով են լսում։ Ես կաղոթեմ Սուրբ Հոգու լեզուներով հրճակումներ կանեմ, մարդիկ այսօր այնքան են իրանց կործրել, որ իրանց թույլ են տալիս Սուրբ Հոգու դեմ բաներ խոսան, թող Աստված ների իրանց։ Բայց ես այսօր Սուրբ Հոգու լեզուներով հրճակումներ կանեմ, հետո կաղոթեմ քո համար, լավ։ Ուղղակի ձեռքդ պարզած, գոնե մի ձեռքդ պարզած պայ, եթե հենց այսօր հրաշքի կարիք ունես։ Հալելույա։ Նեխոտ աշեխ մախոշաշի լամոդասամ։ Նենում ասեմ բալեխաշի դունալեխամ։ Ադոնախեմ աշեխա դունալեխա լեյ ախուդամի ալեխա։ Դոլ ալեշան անոխա դոնդասիմ բաշիկա կոմա լեխա դաս։ Լեկում ասոն դալախաշին նենուխադեմ աշիխ ու ալեկամա յադու մաշալա նենու ասոն բարասի կարամի սանդոլո ֆաշի էուակեմ ալոխա դաս նենու խալամի կասա լիկամ նինադոս ադոֆամալի նեխուլակամ լեշուդինալա էլուխաշեն դուլասի կամալաշա ու արե մաշոդանախի լուկասեմոդ ամելախաս նենու ֆամալեխա լեշուդալաֆոմ ներսում բալեխադին դաս մալեշադունախա լեխուդասայ։ Հալելույա երկնային Տեր, ես խնդրում եմ, որ փառքդ իջացնես հիմա այստեղ, զորությունով գրկես ամեն մարդու, գրկես ամեն մեզ լսողի, քանդես սատանայի բոլոր կապանքները իրանց կյանքերից, հեռացնես ամեն ցավ ու տառապանք, ամեն չներում նախանց, ամեն գժտություն, հեռացնես ամեն տեսակի վեճեր, հեռացնես ամեն ֆինանսական կապանքներ ու լցնես քո փառքով։ Հիսուսի զորավոր անունով ես դեմ եմ կանգնում ամեն պիղծ ուժի, որ խառնում է այստեղ գտնվող ամեն մարդու ու մեզ լսող ամեն մարդու կյանքը, ու ասում եմ դուրս Հիսուսի զորավոր անունով։ Տիրոջ բժշկությունը, ազատությունը, խաղաղությունը, ներկայությունը, օրհնությունն եմ հրճակում ամեն մեկի կյանքում Հիսուսի զորավոր անունով, ու ասում եմ եղի բժշկված, եղի ազատ, թող տիրոջ օրհնությունը, վերականգնումը, միությունը, խաղաղությունը, ուրախությունը, սերը, երջանկությունը, աստվածապաշտությունը իջնեն ամեն մեկի վրա Հիսուսի զորավոր անունով։ Ամեն, ամեն։ Փառք ամենակարող Աստծուն, փառք ամենակարող Աստծուն, փառք ամենակարող Աստծուն, փառք Տիրոջը, փառք մեր Աստծուն, փառք, փառք, փառք։ Ո՞վ էր, որ հենց այսօր հրաշքի կարիք ուներ, հենց այսօր, մենք աղոթեցինք, հիմա էլ բանալին եմ քեզ տալու, եթե հենց այսօր հրաշքի կարիք ունես, ստեղից մինչև տուն ու տանը դեռ մի 10 ժամ ունես այսօրվա մեջ, գոնե մեկին անպայման մոտեցի, ասա հրաշքի ժամանակն է, որ շուտ լինի քո հրաշքը, ամեն, գնա ասա հրաշքի ժամանակն է, ձեռդ դիր աղոթի իր համար, ասա բժշկվի, ասա Հիսուսն է եկել քո կյանք, քո հրաշքի ժամանակն է, դու իր համար մինչև կաղոթես կտենաս քոն արդեն եղել է, ամեն, եկեք եկեղեցում, երեք ճպճպա տիրոշ ներկայությունը, հա, որ սենց մարդիկ մտնեն ու սենց գլխացավով մտնի, են սենց այսենց դեմքով դռնից մտնու, մի անգամից ամեն ինչ փոխվի, ինքն է չզգա ոնց փոխվեց, ամեն, փառք Տիրոջը, փառք ամենակարող Աստծուն, փառք Աստծուն։ Հիմա ես ուզում եմ հարց տամ, ովքեր են առաջի անգամ, պարզեք ձեռքերդ, ողջունենք ձեզ, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի բոլորիդ, սիրելիս, ես մի բան եմ խնդրելու, գիտես, ամենակարևոր հրաշքը մարդու կյանքում Հիսուսի հետ բարիշելն է, դրա համար ես խնդրելու եմ, եթե դու առաջի անգամ ես, այսօր քո հրաշքի, ամենաշուտը դու ես քո հրաշքը ստանալու ես, որ այսքան մարդու մեջ, եթե առաջի անգամ ես, դեռ Հիսուսի հետ հարաբերությունները չես ճշտել, խնդրում եմ, արի առաջ մի հատ աղոթք անենք իրար հետ, արի այստեղ առաջը մենք կաղոթենք իրար հետ, ակեք ծափարենք իրանց, փառք Տիրոջը ձեր համար, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, եկեք այսպես առաջ, եկեք առաջ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի բոլորիդ, Աստված օրհնի բոլորիդ, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի բոլորիդ, Աստված օրհնի քեզ, հրաշք։
Տեր օրհնի բոլորիդ։ Այսօր ձեր հրաշքի օրն է, սիրելիներս, Աստված օրհնի բոլորին։ Փառք Աստծուն ձեր համար, Աստված օրհնի քեզ հրաշք։ Տեր օրհնի բոլորիդ։ Այսօր ձեր հրաշքի օրն է, սիրելիներս, Աստված օրհնի բոլորին։ Փառք Աստծուն ձեր համար։ Եկեք ծափահարենք Տիրոջը, սա հրաշք է, սիրելիս։ Գիտեք, փառք Աստծուն։ Դուք այսօրվա հերոսներն եք, սիրելիներս։ Դուք այսօրվա հերոսներն եք։ Մենք մի քիչ սպասենք, մինչև վերևից կիշնեն։ Մենք հիմա աղոթք ենք անել, հետո ես կաղոթեմ ձեր համար, հա։ Մենք դալիճով կաղոթենք ձեր համար։ Մենք սպասենք։ Ինձ թվում է, իրանք այնքան շատ են ու այնքան գալիս են դեռ, որ ժամանակն է մի հատ էլ Տիրոջը ծապտանք, սիրներս։ Սա Աստծու հրաշքն է։ Փառք Տիրոջը։ Փառք մեր Աստծուն։ Փառք ամենակարող Աստծուն։ Փառք Աստծուն։ Սիրելիներս, գիտեք ինչ եք ստեղ հիմա դուք։ Դու եկել ես, ասես, Հիսուս ջան, մինչև հիմա ինչ արել եմ կներես, կյանքս քեզ եմ տալիս։ Գիտեք, ամեն մեկս էլ մեր կյանքում մեղքեր ենք ունենում, սխալ քայլեր ենք անում։ Դու այսօր եկել ես Հիսուսին, ասես, «Էլ չեմ ուզում Սատանայի հեքիաթի մեջ ապրեմ, ուզում եմ քո հետ ապրեմ»։ Դու այսօր ստեղ ես, որ ասես, «Հիսուս, ես կասեմ քեզ, աշխարհի ամենամեծ հաղթանակը Հիսուսի ոտերի մոտ պարտվելն է»։ Եկել ես ասես, «Հիսուս, ես իմ հպարտությունը, իմ այդ ամեն ինչը, իմ սխալները, իմ այդ, չգիտեմ, որ ես եմ իմ նմանը չկան, ինչ որ կա իմ, ես ամեն ինչը հենց հիմա գցում եմ քո ոտերի առաջ, ինչ կաս դու ես»։ Այնքան կարևոր է, երբ որ մենք հասկանում ենք, որ ինչ կա ինքնա, այդ ժամանակ ինքը ասում է, «Դե հիմա կտեսնես, որ իմ մեջ դու ով ես»։ Այ եթե ինչ կամ ես եմ քո կյանքում, այ հիմա կտեսնես, իմ մեջ դու ով ես։ Այսօր հենց այդ օրն է, որ դու եկել ես ստեղ։ Դրա համար ես խնդրելու եմ իմ հետ մի կարճ աղոթք անես։ Դալիճը մեզ կօգնի։ Խնդրում եմ, կողքի հետ մի նայ, ամեն մեկն էլ մի անգամ եկել աստեղ կանգնել այս դալիճում։ Մի անգամ ես, մի անգամ նա, որ ես կուղորդեմ քեզ աղորդի մեջ։ Սրանից հետո մտար սենյակը, դուրս փակեցիր, դու ես քո Աստված ամենալավ աղոթքնա։ Դու ես քո Աստված ամենաանկեղծ աղոթքնա։ Քո հոր հետ ինչ ուզում ես խոսա։ Բայց այս աղոթքը ես քեզ կուղորդեմ ապաշխարության աղոթքի։ Դրա համար խնդրելու եմ, փակես աչքերդ ու իմ հետ կրկնես։ Ասա երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ։ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ առած բոլոր մեղքերի համար և հրաժարվում դրանցից։ Ների ինձ, մաքրի ինձ և մկրտի ինձ քո Սուրբ Հոգով։ Ես իմ կյանքը քեզ եմ տալի։ Դու ես իմ Տերը ու իմ Աստվածը, հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու։ Ամեն։ Ամեն։ Փառք ամենակարող Աստծուն։ Փառք Տիրոջը, սիրելիներս։ Գիտեք, Աստվածաշունչը ինքը ոչ մի պատահական բառ չի ասում։ Ասում է, երբ որ մեկը այս աղոթքը անում է, երբ որ Հիսուսին մեկը ընդունում է, երկնքում հրեշտակները ուրախությունից պար են գալիս։ Դու պատկերացնում ես, ինչ հայկական մթնոլորտ է հիմնդե երկնքում։ Դու պատկերացնում ես, ինչ դոլ զուռնայ է այնտեղ երկնքում, հրեշտակները ոնց են ուրախացել քո փրկության համար։ Ոնց են ուրախացել։ Տերը օրհնի ձեզ։ Տերը օրհնի ձեզ։ Ես խնդրելու եմ, դարիճը պարզի ձեռքերը, մենք միասին աղոթենք ձեր համար։ Եթե կա ինչ-որ ձեր կյանքի վրա արած վատ բաներ, եթե ինչ-որ բանը հրճակած սխալ, որ քանդվի, որ Տերը գա սենց մաքրի տանի ու մենակ Տիրոջ օրհնությունները լինի, կարելի աղոթենք ձեր համար, հա։ Փառք Տիրոջը, ես խնդրեմ դալիճ, պարզի ձեռքերը օրհնենք իրանց։ Երկնային արքա, մենք քո առաջ ենք բերում մեր քույր եղբայրներին ու խնդրում ենք քո օրհնությունը իջացնես իրանց կյանքերի վրա, իրանց ընտանիքների վրա։ Հիսուսի զորավոր անունով մենք քանդում ենք ամեն թուխտուգիր, անեծ, կախվածություն, կապվածություն, ամեն սխալ խոսք, հրճակում արված ձեր վրա, ձեր ընտանիքների վրա։ Մենք քանդում ենք Սատանայի բոլոր ծրագրերը ձեր տներից ու ուրճակում ենք Տիրոջ օրհնությունները, Տիրոջ հրաշքները, Աստծո ներկայությունը ամեն մեկիդ վրա։ Օրհնում ենք ամեն մեկիդ ու հանձնում ենք երկնքի, երկրի արարիչ, կենդանի Աստծո ձեռքերը։
Ուրճակում ենք խաղաղություն ձեր տներում, բժշկություն, առողջություն, օրհնություն, ուրախություն, երջանկություն, ֆինանսական հաջողություններ, հրճակում ենք Տիրոջ ներկայությունը ամեն մեկի վրա, ամեն մեկի ընտանիքի վրա։ Օրհնում ենք ձեզ ու հանձնում ենք ձեզ այն Տիրոջ ձեռքերը, որին որ հավատացեք։ Թող Աստված օրհնի ամեն մեկի սիրելիս։ Տիրոջ օրհնությունը ձեր հետ լինի։ Աստված օրհնի ձեզ։ Սիրելիս, ամեն շաբաթ կիրակի մենք այստեղ հավաքվում ենք։ Տերը սպասում է քեզ, հա՞, բաց մի թող ծառայությունները։ Մենք սպասում ենք քեզ, բայց մեզնից ավելի շատ Հիսուսն է սպասում։ Այնտեղ, որտեղ 2-3-ը հավաքվում են, այնտեղ Հիսուսը ներկայ է։ Ամենտեղ, որտեղ 2 հոգի հավաքվում է, կապ չունի որտեղ։ 2 հոգի հավաքվում է Հիսուսից խոսալու Հիսուսը այնտեղ է։ Մինչև քո գալ Հիսուսը արդեն այնտեղ քեզ է սպասում։ Ամեն։ Դրա համար ամեն շաբաթ կիրակի սիրով սպասում ենք ձեզ։ Աստված օրհնի ձեզ։ Հիմա ես կխնդրեմ մեր փառաբանությունը, լավ, մինչև ես կհրավիրեմ մեր հովիվ Արմենին եւ հետո կերկրպագենք մեր Տիրոջը։ Աստված օրհնի ձեզ։ Փառքասուն Աստծո ծառայի համար այսօրվա օրվա համար, սիրելիներս, ամեն ժամանակ ուրախ կլինենք ձեզ տեսնել այստեղ։ Շաբաթ կիրակի օրերին միասին Տիրոջը պաշտենք։ Կարող եք անցնել ձեր տեղերը, խնդրեմ։ Սիրելի Աստծո ժողովուրդ, ուրախ եք։ Ուրախ եք, որ Աստծուն ունենք մեր կյանքում։ Ուրախ եք, որ Հիսուսին ունենք մեր կյանքում, ամեն։ Նրա հետ ոչ մի բան վախենալու չի։ Նրա հետ ամեն բան հաղթահարելի է։ Նրա հետ քո կյանքում կունենաս խաղաղություն եւ ուրախություն, սիրելիս։ Փառք Աստծուն։ Հալելույա։ Մի բան էլ ասեմ, սիրելիս։ Ոնց որ Մարիամը Հիսուսի ոտքերի մոտ նստած էր, ուզում եմ քեզ ասեմ, Հիսուսի ոտքերի մոտ բոլորի համար տեղ կա։ Միշտ, միշտ եկ Հիսուսի ոտքերի մոտ։ Այնտեղ ամեն բան տեր ունի քեզ համար։ Հիմա օրհնության խոսքերը հրճակենք, սիրելիս, հավատքով վերցրու քո կյանքի մեջ։ Սա Հիսուսի խոսքն է քեզ ուղված։ Սա է Տերը պատրաստվում անել քո կյանքում։ Տերը օրհնի քեզ եւ պահի քեզ։ Տերը պայծառեցնի իր երեսը քեզ վրա եւ ողորմի քեզ։ Տերը բարձրացնի իր երեսը քեզ վրա եւ խաղաղություն տա քեզ։ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը մեր ամենքի հետ լինի։ Ամեն, ամեն։ Եկեք եւս մեկ անգամ ցնցանք Աստծո առջեւ եւ գնանք խաղաղությամբ։ Թող մեր Աստծո անունը փառավոր